հիմնարկվում է Գյումրու շիրագոտանավակայանի վասկուղու վերակառուցման աշխատանքների շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման և փորձականության վերաբերյալ հանրային բաց լսումը։ Ծրագիրը ներգրավելու համար խոսքը փոխանցում եմ շիրագոտանավակայանի տեխնիկական ծառայության սպասարկման ղեկավար Հենրիկ Սարգսյանին։ Այսօր ես կներգրավեմ շիրագոտանավակայանի վասկողու վերակառուցման ծրագիրը, որը նախատեսված է 2021 թվականին, կատարվելու է վասկողու ամբողջ երկարությամբ 3220 մետր և 45 մետր լայնությամբ ասֆալտբետոնյա ծածկույթի վերակառուցում։ Հանվելու է 5 սանտիմետր հաստությամբ ծածկույթը, տեղադրվելու է 9 սանտիմետր հաստությամբ նոր ասֆալտբետոնյա ծածկույթ։ Ոչ մի կոնստրուկտիվ փոփոխություններ տեղի չի ունենալու, այլ միայն բարձրացվելու է ծածկույթի որակը։ Միևնույն ժամանակ կատարվելու է հողային աշխատանքներ, ամրացվելու է վասկուղու անվտանգության եզրագոտիները և կառուցվելու է դրենաժային համակարգ։ Ամբողջ աշխատանքը, որը կատարվելու է 21 թվականին վերակառուցման աշխատանքների ժամանակ։ Ծածկույթը նաև համապատասխանելու է ռազմական օտանավերի, թռիչքների և վայրէջքների համար։